սկսել նոր վլոգը այս գեղեցիկ տեսարանից։ Էս այն հյուրատունն ա, որտեղ գիշերը եկանք մնացինք ու առավոտյան այսենց գեղեցիկ տեսարան բացվեց մեր առջև, շատ սիրուն ա։ Հոսարիություն ա։ Երգեւ բուֆե խմենք։ Հա, այն սառնահանի բաներն էլ չմոռանանք։ Կարող ա փչանա հանեն բաները մսային։ Բարի լույս, Լիլուշ։ Լավն ա մազերդ կյանք։ Հա, ինչ է լավ, բայց կապիշոնը կդնես դուրս գալուց, լավ ցուրտ ա։ Պատրաստենք, այստեղ հավաքենք ու դուրս գանք, երեխեք ջան։ Այս էլ բաղնիկ զուգարանը։ Ցույց չէի տվել, չէ՞, վերջին վլոգի վերջում։ Ջուրը միացած է, որ կանաչ լինի։ Շատ սիրուն է։ Прям кругом բառը բուն իմաստով սիրուն տեսարաններ ա։ Մենք զմալվում ենք ավտոյով անցնելուց, բայց իրանք անընդհատ 24 ժամ։ Հա, ցուրտ ծնած ա։ Շուտ նստի ավտոն, ցուրտ ա, մինչև գնանք, օրը բացվի։ Ահա։ Էս էլ Ստեփանծմինդան։ Սարքում են էս կամուրջը։ Սվետոֆոր է դրա արի։ Որտեղ։ Որ չի գալիս։ Չէ։ Հուրտիսի։ Էս գյուղն ա, Հուրտիս։ Դե որ է ձեր կավոր սարերի Քարայծը։ Ես իմ կյանք։ Էն էլ ա գյուղ։ Ես։ Արևը կամուրջ դուրս է գալիս սարերի վրա։ Լիքը իրար են ստացվում, չէ՞ բա։ Սիրես պիտի Շվեյցարիա։ 118 կիլոմետր ստեղից Թիֆլիս։ Ջան, լավ ես կյանք։ Через 200 метров. Նավուշնիկներով ես։ Էն անգամ գնալուց հիշում ես, որ ստեղ ֆուռ շուռ է։ Поверните направо. Նորեկ ռուսական համարներ։ Через 1 километр 500 метров поверните направо. Հագադանքին է, լավ են այն կողքը բացվում։ Հա, էն ա բացվում։ Լիլյա, գնում ես։ Չէ, կյանք, դե գնա վանգնա։ Սուրճդ վերցրու արի։ Գնա, եթե կլինի կբերես, եթե չլինի կգաս ավտոն կյանքս։ Հա, դե, Ինչ ես ուզում։ Ինչ է վաճառում։ Թեյ կա։ Կոֆե կա։ Ստեղ էս ինչ էր, երեխեք ջան։ Մուրիայի համար թեյ վերցրեցինք, Վահան իրան լատե ու այնտեղ քաղցր բան ա վերցնում Լիլիայի համար ու գնանք, երեխեք ջան։ Ինչքան ա ջերմաստիճանը։ 12։ 3:35 է։ Կամուրջը։ Վահան 30 կիլոմետր 30 կիլոմետր 43 րոպե։ Գնացքը գնում ա, Հա։ Գնացքը այս բան էլի, զավոյ։ Լավ ա ստեղ, Լիլ ջան։ Հələ այն խաղողներին։ Հա։ Սիրելիներս, գտնվում ենք արդեն Թիֆլիսում, քաղաքում։ Եկել ենք մեր բարեկամների տուն, ավելի ճիշտ մեր հարազատների մոտիկներն են, ընկերները։ Եկել ենք այստեղ հյուր, սուրճ խմեցինք, դեսերտ, համեղություններ։ Նախապես պայմանավորվել էինք, չէի ասել ում հետ են գնում հանգստանալու։ Իմ մորաքրոջս աղջիկը իր ամուսնու հետ Հայաստանից են եկել, մենք էլ Ռուսաստանից, այստեղ հանդիպել ենք իրենց ծանոթների տանը, իրենք էլ են մեր հետ գալիս, վերջին պահին որոշեցին, ինչը շատ ուրախալի է։ Հիմա իջան շուկա, մի քանի գնումներ անեն, Վահանը հեռախոսի քարտ պիտի գներ, իրան սրբիչ, մի քանի բան, որ չենք հասցրել այնտեղ գնել ու միասին արդեն կշարժվենք դեպի, ինձ թվում ա Օրեկի ենք գնալու, Բաթումի չէ, Օրեկի։ Կգնանք արդեն տեղում կորոշենք, կտեսնենք, ինչ վարիանտներ են մեզ, հա, առաջարկում հյուրանոցի, ուզում ենք այնպես լինի, որ լողավազան լինի ու արդեն տեղում դուք էլ մեր հետ կտեսնեք, և տեղանքին, և գներին, ովքեր չեն եղել, ովքեր եղել են, գիտեն, ովքեր էլ չէ, և հետաքրքիր կլինի, սիրելիներս, կտեսնեք, ինքնաթիռ ա թռչում շատ ցածր։ Միգուցե հավանեն, իրենք էլ որոշեն, մի տարի էլ գան այստեղ հանգստանան։ Ահա որ շոգ է այսօր, լավ շոգ է։ Եղանակը, այսօր առաջին շոգն է, Թիֆլիսի ամառները ահավոր են, մեր այրումի կլիման է այստեղ, իմիջիայլոց։ Այդպես, հիմա տանը մնացել ենք ես, Լիլիան ու իրանց տատիկը, գործ է անում խոհանոցում։ Մեքենաներով իջան, այդ գնումներն էլ կանեն ու արդեն դուրս գնանք, երեխեք ջան։ Ու հենց դուրս եկանք, սիրելիներս, կսկսեմ, ավելի ճիշտ կշարունակեմ նկարահանումները այս վլոգի շրջանակներում։ Ձեզ բարի դիտում, մեզ էլ հաճելի օրվա շարունակություն։ Ախր մի խեղճ։ Սա դրա համար է սենց բաներ Եկեցնել ա պետք։ Դրա համար է սենց տնտեսություն սենց անցնում։ Թազա շենքերն են սրանց դրանց։ Ակվապարկ ա։ Ծով գնալու ճանապարհն է, ասեք ջան։ Տեսեք ինչ համեղություններ են վաճառում։ Տեսնենք ինչ են առնում։ А сколько стоит? Шелковица. А, тут сколько стоит вот это вот? 12 килограмм. А, нет. Маленький уже есть. Вот маленький уже есть. Хочешь маленький? Այդ հայկական չի, վա։ Փորձի մի հատ։ Это сколько? Это надо тут. Ա, նստեղ։ Աբրիկոսա։ Ընտրի, ընտրի, Ազիզ ջան, ընտրի։ Էս քանի տեսակի վիշնի կա։ Ընտրի։ Это огурцы? Да. Это грузинский сорт? А, не видел, что ли? Это стеклый огурец. Первый раз вижу такое. Самый вкусный это. Хватит? Հապա ինչ ա, Վահան ջան, А здесь воду не продают, да, нигде питьевая? А, Են կոմա։ только кран. Տես ճիշտ հաշվեմ։ А, на машине можно, да, да? Կյանք նայ չխաբի գնա շրքին նայ։ Առևտրական են էլի։ Все, наверное. Сколько вообще вышло? Քանի տեսակի։ Давай, это 100 рублей давай. А, нет, это машина все белая, там все испортится. Ոյ։ Հələ քանի տեսակ լոբիա։ Ստեղ հա։ Վերցրեցինք ծիրան, սլիվա, մեկ է ալեչը։ Կամ ուտոպ լինի։ Կամ ավարիատված, կամ ծովից էլի ուտոպ լինի։ Օպցիոներ է։ Ահա, որ նորմալ լինի այդ գները կլինի, ահա։ Կմախք են էլի ուղարկում։ Ռազմալից ընկած։ Խոցքից այս, ասում եմ, չէ ստանդարտ գնում։ Ուրա, ինչ է։ Են գետ ա։ Գետ չի, ծովի։ Բանը, հա, բանը։ Բուխտա է։ 40 րոպեից հասնում ենք հյուրանոց։ Հեսա գետի վրով ենք անցնում ու ծովն է Երևանում այսօր։ Ես անջատ եմ կյանքս։ Ահա, անջատեցի։ Давай։ Давай, նուշ։ Ով աստեղ երևի ծառերը շատ ա, հələ ինչ քամի ա վերևը։ Թիֆլիս, ահա հորա։ Դուխատա։ Հեսա նայ այստից, այստից ենք։ Հեսա բացվի, որ նայենք։ Բացվա։ Всё, 2 րոպե, մի րոպե, բացվա։ Վահ, վահ, Ալինը, Լիլա, արա ծովը։ Յա։ Անծայրածիր։ Քնես մի շաբաթ ես քնեմ դու ծովը։ Համ կքնես, համ կհանգստանաս, համ կլողաս, Ազիզ ջան։ Համ կօգտվես ամեն համով բաներից։ Կվայելենք օդի դո, Ազիզ ջան։ Բաթումի Քոբուլետին, տեսել ա կտվածը։ Քոբուլետ։ Սա ասեն տալ։ Որոշել ենք կամ Բաթումի Վահան, կամ Ուրեկի, բայց եկանք վերջը Քոբուլետի, իսկ ընդհանրապես խոսակցություն չի եղել այդ մասով, որ Քոբուլետի։ Եկանք Թիֆլիս նոր թեմայով։ Մեջտեղը, հա, բայց ընդ չենք բան արել, էլի, որ կարելի է տել գնալ։ Այ, սենց։ Ասես կարաս գաս, գնաս։ Գաս գնաս։ Տենց հանգիստ ես սիրում, որ գաս գնաս։ Այ, ավտոյով մարդիկ եկել է։ Ճիշտ էլ արել են, ծովն ընդ կողմն ա։ Ծովը դրա տակն է։ Հա։ Չեմ, վրացի է։ Ալո։ Հյուրատան բաներն են։ Ատել են կոմունեթի արդեն։ Գրոպեց թե ախպեր։ Դասի խոսացիմ, հա, խոսացիմ, в общем, էս ռուս է, ասում եմ ռուս է։ В общем, վրացի է տվողը։ Առաջի հարկ իրանն է, երկրորդ, երրորդ հարկ էլի կորպուսներ կա, հայ է։ Մեզ հայ հետ խոսացել եմ, բա ախպեր, կգա կխոսանք, այնտեղ ինքը կոմպլեքս էլ, ինքը էքսկուրսիայով բանով է տալի, ասի դե մեզ էքսկուրսիա, էքսկուրսիա պետք չի, մեզ արաղի բաժակ ա պետք ու всё, էլի։ Հա, հիմա կգա, կհասնենք, մի հատ կխոսանք հետը, ախպեր հետ, հային կզանգենք, կգա, կխոսանք։ Դե ասի գինը, բա ախպեր, կգա, կհաշվենք։ Ես հիմա 7 օրվա համար տալիս եմ 716 լարի է։ 7 օրվա, չէ, 6 օրվա համար։ 5 օրվա, 6 օրվա համար։ Չոգի։ Հիմա կգա կհասնենք, մի հատ կխոսանք հետը, կձեռ կտա, ձեռ կտա, ձեռ չի տա, հիմա արդեն դաշը բան կա, ախպեր։ Ես հեսա քեզի հասցեն կուղարկեմ։ Ինչքան մնաց մեզ, Վահան։ Մի րոպե։ Մի րոպե։ Հա։ Ոչ։ Լրիվ հանգստյան տները է, туристический քաղաք է, ահա։ Крутой поворот налево. Այս լավ տեղ ենք։ Պատահական չէ, Այ։ որ մանգարեր չէր ճարենա, ինչ համեղություններ են վաճառում, փուռն էլ է դա կողը։ Ո՞րն է, Վահան։ Հյուրատունը, ջոգիր որ։ Ծառան ոնց вообще իր տեղն էր, հա։ Հուսամ էլ։ Հա, հեն այ ուրիշ ավտոներ էլ են կանգնած։ Մերսեդես է երկու։ Հա, դե երրորդն է, էլի։ Չէ, Opel է։ Հա, հեն է։ Այդ հյուրատունը, հյուրանոց։ Սիրելիներս, մենք արդեն հասել ենք տեղ, տեղավորվել, լոգանք ընդունել, Վահան ու Լիլիան գնացին խանութ մի քանի բան կա գնելու, վերցնեն գան։ Ես էլ քանի ազատ եմ, ասացի ձեր հետ կիսվեմ, թե որտեղ ենք անցկացնում մեր հանգիստը, սա հյուրանոցն է։ Մենք տեղավորվել ենք առաջին հարկում, սիրելիներս։ Հիմա տեսախցիկը շրջեմ, որպեսզի ձեզ համար ավելի տեսանելի լինի։ Այ, սենց տեսք ունի հյուրանոցը դրսից, շատ գեղեցիկ, հարդարված, ամեն ինչը տեղը տեղին է, ստեղ նստարան է, շատ հով է, շատ լավն է եղանակը, այստեղ ևս կարելի է նստել ժամանակ անցկացնել, սիրելիներս։ Մտնենք ներս, սենյակն էլ ցույց տամ։ Ու վերջ, 3 տեղանոց սենյակ ենք վերցրել։ Մի սենյակը 3 տեղ։ Էս մի սենյակն էր ամբողջ հյուրանոցում ազատ։ Լվացքատունը այնտեղ։ Սա սենյակն է, հագուստներ, կոշիկներ, այսպես տեղավորել ենք։ Այստեղ իմ ու Վահանի տեղն է, այնտեղ Լիլիայի, այստեղ էլ սառնարան, հեռուստացույց, օդորակիչ, լվացքի տեղը դրսում, այստեղ ենք փռելու, սիրելիներս, այ այստեղ, այստեղ էլ լոգարանն է։ Այսենց երեխեք ջան։ Հիմա պետք է տանեմ լվացքը միացնեմ, շորերը, որ փոխել ենք, լողացել ենք փոխել։ Ահա։ Հեսա գնանք, ձեզ ցույց տամ այնտեղ լողավազանը, սիրելիներս, հետո կգամ լվացքը կմիացնեմ։ Գնացինք։ Մենք ուզում ենք, որ մեր բարեկամները եւս նույն հյուրանոցում վարձակալեն, բայց չկա ազատ համար։ Այստեղ մոտիկ տեղ կա, հյուրանոց էլի։ Միջայլոց այս հյուրանոցը հայի է։ Ասենք գեղեցիկ ծաղիկներով, այստեղ թզի ծառ է, երեկոյան լույսերը վառում են, գեղեցիկ է հաստատ լինելու, մաքուր օդ։ Գնանք լողավազանն էլ ցույց տամ։ Հեսա մեր բարեկամներն էլ կգան, կդասավորվեն ու երեկոյան դուրս կգանք ընթրելու։ Տեսեք ինչ գեղեցիկ են եղևնիները, կարծես արհեստական լինեն։ Այստեղ խաղահրապարակ է, այստեղ կաֆե ռեստորան, այստեղ այս ռեստորանը պատկանում է էլի մեր հային, որտեղ որ վարձել ենք։ Առաջին հարկը պատկանում է վրացու, իսկ առաջին հարկից բարձր այս կաֆեով, այս լողավազանով, ամեն ինչով, այս մեր հայրենակցինն է։ Հեսա լողավազանն էլ ցույց տամ, սիրելիներս, այս 5 օրը այստեղ ենք հիմնականում լինելու։ Այսենց գեղեցիկ լողավազան, շատ սիրուն է, շատ, շատ սիրուն է։ Այստեղ եւս նստարաններ, այստեղ նստելու տեղ, այնտեղ, ինչպես տեսնում եք, էլի նստելու, հանգստանալու տեղ, խորոված կարելի անել ու ամենակարևորը այս լողավազանը, որ ամեն ինչ արժե։ Այսօր չենք մտնի լողավազան, այստեղ կգանք արդեն վաղը, սիրելիներս։ Այսօր հանգստանանք, դասավորվենք, ընթրենք ու արդեն մնացածը վաղ։ Այս 2 օրվա ընթացքում ինչ դուրս ենք եկել, պատկերացրեք, ես ընդամենը 2 օրում 4 ժամ եմ քնել։ Գլուխս կարծես օդերի մեջ լինի։ Ես անքնությանը չեմ դիմանում։ Մարդ կա դիմանում է, բայց ես չեմ դիմանում։ Շատ թույլ եմ զգում։ Կարելի ասել ուղեղս չի էլ աշխատում, այսպես ուժի զոռով, ստիպում եմ ինձ շարժվել, ինչ-որ մի բան անել, բայց այնպես չի, որ ցերեկը կարողանում եմ քնել։ Ցերեկն էլ չեմ կարողանում քնել, պիտի այդպես սպասեմ, մինչև երեկոն գա, նոր իրիկվա ժամ իմ սովորական երեկոյան քունը քնեմ, եթե ցերեկը քնեմ էլ, հետո ամբողջ օրը այսպես կարծես գլուխը սուրած լինի, սա ավելի է ծանրանում։ Հնա Վահանը Լիլիան էլ ոչ-ոչ գալիս է։ Լվացքը միացրի, սիրելիներս, հիմա դուրս ենք եկել, տեղ ճարենք, որ ընթրիք անենք ու արդեն այսօր հանգստանանք։ Կհանգստանանք ու վաղվանից կսկսվի մեր իրական, իսկական հանգիստը։ Այնքան հով է, այնքան լավն է եղանակը, ծովն էլ այստեղ մոտիկ է։ Վաղվանից կգնանք և լողավազան, ծովն էլ կգնանք, կտեսնենք, կլողանանք, հա, Վահան ջան։ Դա արդեն հետագա վլոգներում, սիրելիներս։ Այս վլոգում երևի այսօրվա օրը ու վերջ։ Սենց ասած, օրը ձեր հետ սկսել եմ, ուզում ձեր հետ էլ ավարտեմ։ Տնից դուրս ես գալիս, որ ես ծով։ Հա։ Ճիշտ է, ստե լողավազան կա, բայց հա, հիմնականում ծովերը էս շենքին այս։ Շատ ա մենյուն։ Նստիկյան։ Նստի, ես գեթ ամեն կողմից կնստեմ սիրտս։ Նստի։ Մարդու կաֆեն լիքը լիքն էին, որ անտեղ չկար են պանսիոնատի, բայց բասեյնում երկու հոգի էին, երկու երեխա էին։ Ինչ վերցենք, մի բան վերցենք, ուտենք, Հա։ ինչը։ Հենա Վահանը գնաց պատվերները տա։ Մի հատ աջարսկի ինչ էինք ընտրելի։ Աջարական սալատ, խաչապուրի։ Չէ, ցեզր էինք ընտրել։ Վահան իրան աջարական այն բանից, երկու քիլո։ Մեկ էլ աջարական Աջարական չի։ պիցցա, հա, վա։ Ասա։ Скоро будет. Ինչքան վաղ է պատրաստում։ Ես միշտ ճիշտ է ծովիկոն ֆրագնան։ Ասա սա 5 րոպեից գալիս են կյանք, որ ման չկան, չասեն զակաս տվին ու գնացին, էլի։ Ասա իշնում ենք գանք լուքսած, որ չնստենք անգամ։ Տվեն այսօր է։ Գնացինք երեխեք ջան, այն մարդը լվացք ա փռում։ Գնանք ոչ, որ ծովն էլ տենանք։ Ահա։ Սրան։ Վահան, բայց սիրուն ա, չէ՞, կոկիկ ամեն ինչը։ Ու լիքը հայություն։ Հենա ծովը երևում արդեն։ Տեսա՞ր, բա, հենա։ Սոչիի նման ա, չէ՞, սենց, որ գնում ես այն կողմը ծովն ա։ Դիլ, դու ծովը կուզես լողանաս, թե լողավազանը։ Может, երկու տեղն էլ։ Ջան։ Դիլ, տունիկատ որտի դրեցինք, աս կողս չընկավ, որ բերինք։ Ցուրտ չի, գիտես, ծովն ինչ տաք ա հիմա։ Հիմա ավելի տաք ա, քան ցերեկվա այն շոգին։ Այնտեղ էլ նավ ա, հենա։ Ինչ սիրուն ա, Լիլիա։ Կամերաս ոնց մոռացա։ Նայ։ Հեռախոսի մեջ նայ։ Շատ լավ տեղ ա։ Հավանում եք, երեխեք, լավն ա, չէ՞, ինձ շատ դուրս եկավ ստեղ։ Ավելի շատ, քան Սոչին, Վահան, ասեմ։ Այս տեսարանը ամեն ինչ արժի։ Այս տեսարանը ինչ սիրուն ա։ Ոնց որ նկարած, գնացինք երեխեք ջան։ Գնանք։ Ստեղ դեռ մենք շատ կգանք։ Ծովն էլ տեսանք, երեխեք ջան, մնում ա հանգստանանք ու գանք վայելենք։ Ստեղ էլ արդեն լողանում են էս լողավազանում։ Այ, все такие. Պատրաստ ա, չէ՞, երևի արդեն։ Չէ, պատրաստում է։ Կարող ա մենք պետք է գնանք վերցնենք։ Դա մա կինո վերցին։ Հա, գնա, բա։ Готово? Как? Готово? Да, ждём тогда. А у вас пива нет? Хорошо, подождём. А у вас пива нету? Пиво. Пиво, пиво. Есть? Պատս կուզած, հա։ Գարեջուր ա ուզում Վահանը։ Նստի կյանք, հեսա կբերեն, ասա մի րոպեից պատրաստ է։ Այսենց լողանում է։ Այն լողավազանը ավելի մեծ է։ Չէ, այն լողավազանն ավելի մեծ է, երկու հատ է։ Այդտեղ ես նստում։ Քո ուզած պիվան կա՞ր։ Забурил. Да, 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 вот так вот. Да, он заливал вот внутри, да, шпильку туда, ну, его чуть-чуть залил туда, шпильку загнал туда. Через 10 минут всё, уже можешь там клеить. Շատ համով պամիդոր ա։ Восьмёрка, да, Ոնց որ վաղ չի։ Восьмёрка, Քիմիա չի, Ռուսաստանից հետո ամեն ինչ է, համը մի ուրիշ ձևի ես զգում։ Ինչ ա ներսը, պանիր։ Ու ինչ է։ Պանիր եմ տեսնում, էլ բան չեմ տեսնում։ Понял тебя, понял. Спасибо большое. Вилочки. Ես էս մի կտորը կուտեմ ու վերջ, երևի Լիլան կկշտանա, աղցանից կշտացանք։ Էս երևի մենք կտանենք, կդնենք սառնարան, վաղ այնտեղ խոհանոց կա։ Ու սիրո։ Այնտեղ կտաքացնենք, վաղը կուտենք։ Поговорим. Մնաց Վահանի պատվերն էլ կա։ Пожалуйста, с утра. Էգ ուզում ենք ձևան։ 10 տարի, 300 ռուբլի։ Ես այն մի օրը, որ ավտոն տարել էր խիմչիստքի, հիշում ես, որ սիդեմիկներ տարել էր խիմչիստքի։ Հա։ Գնացի Մաքսիմիր երկրորդ հարկը։ Девушка, а где вы учите это, да? Միասխորի։ Այսքան խինկալի տվին 700 ռուբլի։ Խաչապուրի։ 700, հələ դրա չափին դա էլ 300 ա, չէ՞։ Այսքան։ Ստեղ ամեն ինչը մեծ-մեծ է, հələ նայ Վահան։ Աղցանն էլ էր, սալատը, Ցեզարը։ Մեծ չեմ որ մոչակ։ Հեսա որ պիվան բերի, ասենք, որ чтобы это развернули нам с собой։ Պետք է ուտես, ինչ ես կերել, նորմալ ճանապարհը կերածն ինչ։ Բարեխոր շատ ուսես։ Սիրելիներս, հաց կերանք, ամեն ինչ շատ համեղ էր ու ամենակարևորը մեր մոտ որ փոքր պորցիաներով է, այստեղ շատ մեծ պորցիաներով էր։ Ամեն ինչ շատ-շատ մեծ էր ու շատ-շատ համեղ։ Մենք շատ ենք սիրում վրացական խոհանոցը, համեմունքները, ամեն ինչը։ Էս էլ ավելացել է, վերցրել ենք, տանենք դնենք սառնարան, վաղը միկրոալիքային վառարանում կտաքացնենք, առավոտյան կհամտեսենք թեյով։ Այնպես որ, սիրելիներս, բոլորս էլ շատ գոհ ենք, ուրախ ենք, որ ընտրել ենք հենց այս տեղը ու եկել ենք հանգստանալու։ Մնալու ենք 5 օր այստեղ, թե ինչ ենք անելու հետո, դա արդեն հետո կիմանաք, սիրելիներս, հետո ձեր հետ կկիսվեմ։ Առայժմ 5 օր այստեղ ենք, ամսի 15-ի առավոտյան գնալու ենք ու ընդհանուր տվել ենք հյուրանոցին 700, չգիտեմ ինչքան լարի, այսինքն էդի գալիս է, հեսա մի հատ փողոցը անցնեմ, 150 լարի օրը։ 5 օրը 710 մի քանի լարի, երեխեք ջան։ Այդպես։ Ամեն ինչ շատ լաւ է, էլի կաշխատեմ ամեն օր, օրը մի հատ վլոգ նկարեմ, սիրելիներս, որպեսզի դուք էլ տեսնեք ու միգուցե հավանեք ու ցանկություն ունենաք գաք, չիմանաք էլի, որ սենց լավ տեղ կա հանգստանալու, բացահայտեք ու գաք ու վստահ եմ, որ հաստատ չեք փոշմանի, շատ գոհ կհեռանաք։ Անգամ Վահանի կոլեգան, ընկերը, Վահանին մինչև մեր գալը հարցրել էր, ասել էր, նու, ասել էր, ուզում ենք ընտանիքով մի տեղ գնանք հանգստանալու, որտեղ խորհուրդ կտաս, Վահան ասաց, չգիտեմ, բայց մենք ուզում ենք Վրաստան գնալ ու եկել էին տուն նայել կնոջ հետ, երեխեքի ու եկել երկու շաբաթ թե 20 օր, չգիտեմ, մնացել, շատ գոհ, շատ ուրախ, շատ երջանիկ գնացել։ Անգամ չէին ուզում հետ վերադառնան Վորոնեժ, բայց ձև չունեին, պիտի վերադառնային իրենց տուն։ Այսպես ասած։ Տենց, երեխեք ջան։ Շատ եք հարցնում, ինչու հաճախ վլոգներ չեմ դնում։ Սիրելիներս, ես իմ ալիքը բացել եմ, ուղղակի զբաղվում եմ, իմ հոբին է, ես այստեղ գումար չեմ աշխատել ու չեմ աշխատում։ Դրա համար նկարում եմ այն ժամանակ, երբ որ առիթ ա լինում կամ հավես եմ ունենում նկարելու։ Հնարավոր է, որ մեկ ամիս չնկարեմ ու սենց լինի, որ սենց իրար հետևից վլոգներ լինի։ Այնպես որ եթե հետևում եք, միացել եք, շատ շնորհակալ եմ բոլորիցդ։ Չմոռանաք լայքեր, թողել մեկնաբանություններ, որպեսզի ալիքը ավելի տարածվի, մեր յութուբյան ընտանիքը ավելի մեծանա։ Մենք էլ գնանք հանգստանանք ու արդեն վաղվանից թարմ ուժերով շարունակենք մեր հավես հանգիստը։ Ձեր հետ զրուցելով հասանք հյուրատուն։ Ձեզ լավ տրամադրություն, օրվա հիանալի շարունակություն։ Կհանդիպենք շուտով նոր վլոգում։ Լավ մնացեք, սիրելիներս։ Սա մեր խոհանոցը։